Մի օր, երբ արդեն հասել էի կյանքիս ամենադժվար և անցանկալի կետին ու մնացել միայնակ իմ ցավերի հետ, որոշեցի ետ գնալ իմ անցած ճանապարհով, հասկանալ, թե որտեղ եմ սխալվել։ Երբ քայլ արեցի դեպի հետ, կարծես ինչ-որ մեկը քայլում էր իմ կողքից։ Ճանապարհին շատ տարօրինակ երևույթների հանդիպեցի և ինքս ինձ հարցրեցի. արդյոք սա այն ճանապարհն է, որտեղով ես անցել եմ։ Այո, շատ հստակ լսելի ձայնով պատասխան ստացա։ Նա էր, ով քայլում էր իմ կողքին։ Հանկարծ նկատեցի փշեր։ Ինչ է սա։ Սա քո դժվարություններն են, որոնց վրայով դու անցել ես, ծակծկելով ոտքերդ։ Այս քաջորդ քայլին դատարկ էր։ Իսկ ինչու է այս հատվածը դատարկ և ոչինչ չկա։ Այս հատվածը այն օրերն են, որոնցում դու միայնակ էիր քո դժվարությունների հետ։ Քիչ այն կողմ մի փոքրիկ ջրային կույտ կար։ Իսկ սա ինչ է։ Անձրևի հետևանք։ Ոչ։ Սրանք քո արցունքներն են, որոնք դու թափել ես ամեն գիշեր անզորությունից ու ցավից։ Ապա նկատեցի շատ գեղեցիկ վարդեր։ Վերջապես մի գեղեցիկ երևույթ կա այստեղ։ Այո, այս վարդերը քո երջանիկ և հաջողակ օրերն են, որտեղ դու փորձել ես երջանիկ լինել և ունեցել ես հաջողակ ձեռքբերումներ։ Մի քայլ ևս ու անթիվ ժպտադեմ դիմակներ։ Իսկ այս դիմակներն ինչի համար են։ Դրանք քո հաջողակ օրերի կեղծ ընկերներն են, որոնք, երբ վերջացավ կյանքիդ այդ փուլը, հեռացան քեզանից։ Աստված իմ, այստեղ այրան հետքեր կան։ Դողացող հայացքով կարծես փնտրում էի ինչ-որ մեկին։ Այո, դա քո այրան հետքերն են։ Իմ, բայց այդ ինչպես։ Դա այն օրերն էին, երբ ամենահարազատ մարդիկ քեզ դավաճանեցին և փշրեցին սիրտդ, առանց խղճի խայծ զգալու։ Իսկ դու ներեցիր նրանց, չնայած նրան, որ սրտիցդ այրուն էր հոսում այդ ցավից։ Էլի փշեր, դատարկություն, արցունք, արյուն։ Որքան էլ զարմանալի էր, բոլոր երևույթների մեջ ոտնահետքեր կային։ Դրանք իմ ոտնահետքերը չէին։ Գիտես, ես երբեք չեմ մտածել ու չեմ իմացել, որ ես այսքան ուժեղ եմ եղել։ Ինչպես եմ անցել ես այս ճանապարհը ու դեռ շարունակում եմ ապրել։ Չնայած նրան, որ իմ կյանքում հիմա էլ դժվար օրեր են։ Ամեն բան փշոտ է ու դատարկ, բայց ես կամ։ Դու ուժեղ չես, դու թույլ մի էակ ես, ում ես եմ կյանք տվել, ուժ և առաջ գնալու ոգի։ Ես քեզ ուժ եմ տվել, երբ քեզ միայնակ թողեցին քեզ համար այն թանկ մարդիկ, որոնց դու սրբորեն պահել էիր սրտումդ։ Նրանք փշրեցին այն թանկ վայրը, որտեղ իրենք էին բնակվում, հոգիդ։ Դու շատ անգամներ ես հիասթափվել, հուսահատվել, գոռացել անբնական ցավից, բայց հաջորդ պահին դու վեր ես ելել ու առաջ ես քայլել։ Այդ ես եմ քեզ վեր բարձրացրել։ Քո կյանքի բոլոր օրերի մեջ ես գեթ մեկ ակնթարթ քեզ միայնակ չեմ թողել։ Այն ոտնահետքերը, այդ ես եմ միշտ քեզ հետ քայլել ձեռքդ բռնած։ Ես քեզ սիրել եմ ու սիրում եմ անմնացորդ և հավիտենական սիրով։ Ես քո տերն ու փրկիչն եմ, միակը, ում դու կարող ես վստահել անմնացորդ, ամբողջ հոգով ու սրտով։ Ես իմ զավակի կանչին միշտ ականջալուր եմ։